Սուրբ և անմահ պատարագ Մասիսի Սուրբ Թադեոս եկեղեցում։ Հոգևորականների թիվը այս սուրբ պայքարում արդեն իսկ դարձել է 28։ Ես պարզապես ցանկանում եմ մի բան ասել, սիրելի հայրենակիցներ ջան։ Կտրիճ Ներսիսյանը թող տեսնի և հասկանա մեկ բան։ Այս հոգևորականներին, որ ազատում է իրենց պաշտոններից, ինքը մտածում է, որ այդպես կարողանալու է ինչ որ բանի հասնի, ոչ։ Դուք այս ձեր քայլով ապացուցում եք, որ որևէ կերպ ազդեցություն չունեք ոչ ազգի վրա, ոչ հոգևոր ուժերի վրա և ոչ էլ ոչ ոքի վրա, որովհետև այլևս 2018 թվականից այս ժողովուրդը ազատ է, այս ժողովուրդը ունի ազատ մտածելու իրավունք և Աստված օգնում է այս ժողովրդին։ Իսկ դուք շատ շուտ հեռանալու եք և հանգստի եք կոչվելու, որովհետև եկել է ձեր ժամանակը։ Կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցենք մենք և Նիկոլ վարչապետ։